Եկեք այսօր պատրաստենք աշխարհի ամենահամեղ քաղցրավենիքներից մեկը, եթե ոչ ամենահամեղը՝ կլոր գաթան։ Երեք հաւկիթի վրա ավելացնել շաքարավազ, մեկ դեղնուցը պահպանել վրան քսելու համար։ Այնուհետև ավելացնել աղ, խառնել, սմետանի վրա ավելացնել սոդա, խառնել, թողնել փրփրի և ավելացնել հեղուկ զանգվածին։ Ավելացնել հալված կարագը, նորից խառնել և աստիճանաբար ավելացնել ալյուրը, վանիլինը և փխրեցուցիչը։ Պետք է ստացվի ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Թխել 170-ից 200 աստիճան նախապես տաքացված ջեռոցում։ Ավելի մանրամասն կգտնես հոլովակի ներքևում։ Բարի ախորժակ։